Բարգավաճ Հայաստան կուսակցության նախագահ ազգային ժողովի Ծառուկյան խմբակցության ղեկավար Գագիկ Ծառուկյանը ազգային ժողով եկավ արտահերտ նիստի մեկնարկից մոտ 1 ժամ առաջ։ Խմբակցության ղեկավարի գլխավորությամբ անցած ֆրակցիայի նիստում քննարկվեցին ընտրական օրենսգրքի նոր նախագծի վերաբերյալ հարցեր։ ԲՀԿ նախագահը կարևոր համարեց Ծառուկյան խմբակցության բոլոր անդամների միասնական դրական դիրքորոշումը ընտրական օրենսգրքի նախագծին, որը վերջին 1 շաբաթվա ընթացքում արդեն երկրորդ անգամ է բերվում խորհրդարան։ Խմբակցության նիստի ավարտից հետո ԲՀԿ նախագահը պատասխանեց լրագրողների հարցերին։ Պարոն Ծառուկյան, վերջապես եկա Հիմա ասեմ, նայեք, մարդը անթերաշտ, գույնը նայի սպիտակ, հարգելով թիմին, որ այսօր եկել է, ոտի վրա չի կարող գանի։ Մեր ամբողջ թիմը այստեղ է, բոլորն էլ գնա, մարդ դրսից էլ է, մարդիկ է, որ կնոջը թողել է դրսում, որ բոլորը տեսնեն, հանրությունն էլ, ժողովուրդն էլ, որ ուրիշի սարկածը մեր վրա չգրեն։ Մեր խոսքը միշտ գործ է եղել, մենք ինչ ասել ենք, դա էլ անում։ Հիմա ես ձեզ ասեմ, հարգելի, սիրելի լրագրողներ ջան, հիմա թույլ տվեք գնանք գրանցվենք, արդեն ժամանակն է։ Ձեր բոլոր հարցերը պատրաստեք, ամեն մեկը մի հատ հարց։ Դուրս գամ, ձեր բոլոր հարցերին պատասխան։ Պարոն Սարգսյան, մի քանի րոպե դեռ կա, ամեն դեպքում ինչ ակնկալիքներ ունեք։ Նոր ընտրական օրենսգրքով ենք գնալու արտահերտ խորհրդարանական ընտրությունների, թե այնուամենայնիվ հանրապետականը չի ընկել։ Ուրեմն ձեր հարցերին ես պատասխանեմ, մեզնից ինչ կախված է, որ դա պետք է մեր ժողովրդին, մենք պատրաստ ենք մեր 31 պատգամավորով այստեղ ենք։ Մենք կատարել ենք մեր պարտքը, մեր խոստումը, իսկ մնացածը ով կմտածի, գնացեք մնացածից։ Պարոն Սարգսյան, ինչ շանսեր եք տեսնում, ձեր շանսերը ինչպես եք գնահատում։ Իմ շանսերը, մեր շանսերը բոլորը կախված է մեր ժողովրդի ցավը տանեն։ Ոնց կմտածեն, ինչքան կվստահեն, այնքան էլ կտան։ Մենք հետևողական ենք լինելու, ինչ որ մենք ասել ենք, մեր հարցան սահմանում դանելու ենք։ Ես նորից եմ ասում, քաղաքականությամբ մենք չենք ապրում, որ դրա հաշվին պետք է ապրենք, հեղինակություն ձեռք բերենք, ճանաչում։ Մենք ուզում ենք լավ լինի մեր հարցան սահմաններով, մեր ցանոթությունը, մեր կապը դարձնենք իրականություն, դարձնենք, որտեվ ես ժողովրդի ծոցից հելա, ցորական ընտանիքից եմ, բոլորից խնդիրներն ու պրոբլեմները սաղ գիտեմ։ Որն է լինելու ազգային ժողովը, դուք եք գլխավորելու ձեր ցուցակը, դուք եք գլխավորելու։ Աչի ջան, ով ուզում ես Նապոլեոնը գլխավորի, ինչ ես ուզում, ասա տեսնեմ։ Ձեր ցուցակության պատգամավորը։ Բայց ի՞նչն է պատճառը, որ Ծառուկյանը գլխավորը, եթե չէ, ուզում եմ նա դիմանալ։ Որտեղ շատեն ասում են, որ դու գործարար եք, Ուրեմն պարոն վարչապետը ձեզ ասեց, որ Ծառուկյանը մեծ սեփականա տեր է, Ծառուկյանը իր գործունեությունը հանձնել է կառավարման, որ ասենք թե այսօր հիմնական դա է խնդիրը, ձեր ցավը տանեմ, եթե ինչ որ ես խանգարում եմ իմ ժողովրդին, որ ես վնաս եմ բերելու, որ ես դա չեմ կարում իրականացնեմ, եթե իմ ժողովրդին վնաս բերեմ, ես հրաժարվում եմ, հարց չունեմ, ձեր ցավը տանեմ։ Ծառուկյան, դուք ընդդիմադիր դաշտում եք գործում, բայց հարաբերական հարցը մեկ։ Ուրեմն արդեն սպասում են։ Ոքեր են լինելու ձեր ցուցակը, կտեսնեք, անպայման, երբ որ լինք, ընդդիմադիր դաշտում եք գործում, բայց օրինակ հանրապետականների շարմազանովն էլ ասում են, ինչ ընդդիմադիր, որտեղ առավոտի ցիրիկուն ծափահարում են հեղափոխությանը։ Բայց ծափահարում են այսօր ամբողջ ժողովուրդն է ծափահարում։ Ես նորից եմ ասում, մենք այսօր համապատասխան գնում ենք ընդրության, ընդդիմություն ասենք, ընդդիմություն կլնենք, ընդդիմություն կլնենք։ Ես ինչ ասեմ, այսօր կախված է շարունակեք այլ ընդհանուր լինել, պարոն Ծառուկյան, ինչպես ասում եք։ Եղբայր ջան, ուրեմն առուն չթրած չես կարող ասել, կգնաք ընդրության եւ ամեն ինչ բաց կլինի։ Դուք ասում եք, որ սեփականատեր եք, ուզում եմ հասկանալ, սեփականատիրոջը ինչին է պետք ազգային ժողովում հայտնվելը։ Ուրեմն հետաքրիր է, ես քեզ ասեմ, որ շատ հարցերը տալիս ես, որ դա քեզ է պետք։ Ծառուկյանը եթե այսօր ամեն ինչ ունի, այդ կապերն էլ, ծանոթությունն էլ, հնարավորությունն էլ, որ Ծառուկյանը կարա, ոնց ասեմ, ինչ ասես, կարա անի իր երկրի ժողովրդի համար, ու Ծառուկյանի չափարող երկրորդը չկա, որ բոլոր ոլորտներից իր ցանկությամբ, իր հիմնական, ասենք թե, իր հասանելիքը, որ կարող է լիարժեք բոլոր ոլորտներին բաժանի, եւ ոչ թե ձեւի համար, այլ մեծ ցանկությամբ, որ կարողանա ինչ որ ձեռագիր թողի, որ ասենք թե այսօր մարդու արածը գնահատում մենակ Աստված եւ ժողովուրդ։ Ես ասենք թե այդ մարդն է, ոչ թե խոսքով միայն ասում եմ։ Դուք տեսնում եք, ոլոր չկա, որ Ծառուկյանը չանի, անում է մեծ հաճույքով, մեծ ցանկությամբ։ Մեծ արուսներ կան, որ իրենց բարեկամի գումարները հոսանքի չեն վճարում, բայց Ծառուկյանը չի կարող, որ ասեմ, մի անց դիմելով Ծառուկյանին լիարժեք իր ասենք թե պատասխանը չստանա կամ աջակցությունը չստանա։
Ընտրական օրենսգրքի նախագծի քննարկման ընթացքում ևս ԲՀԿ նախագահը պատասխանեց լրատվամիջոցների հարցերին։ Անդրադառնալով խորհրդարանի արտահերտ ընտրությանը ԲՀԿ-ի շանսերին, Գագիկ Ծառուկյանն ասաց, որ ժողովուրդն է որոշելու, թե որ քաղաքական ուժը որքան ներկայացվածություն ունենա հաջորդ ազգային ժողովում։ ԲՀԿ-ի առաջնորդը հայտարարեց նաև, որ ինքն է գլխավորելու Բարգավաճ Հայաստան կուսակցության ցուցակը առաջիկա ընտրությանը։ Որտեղի համար է պայքարելու Բարգավաճ Հայաստան կուսակցությունը խորհրդանական ընտրությունների։ Օրեմ ես նորից ասեմ, բոլոր լրագրողներին ձեր ցավը տանեմ, Ծառուկյանը մտադրություն ինչ որ եսիմ, ես նորից եմ ասում, հիմնական իմ ցանկությունն է, որ կարողանամ օգտակար լինեմ։ Ես ազգային ժողով խորհրդանով քաղաքականությամբ չեմ ապրում։ Ես գիտեք, որ ամեն ինչ էլ ունեմ, ամեն ինչ էլ հասել եմ, ուզում եմ պիտանի լինեմ, օգտակար լինեմ։ Երբ որ իմ ժողովուրդը չի ուզի, ես կարամ չլինեմ, ես իմ գործով զբաղվում, ավելի հանգիստ ապրեմ։ Իմ ուզածը, ես սիրում եմ իմ երկիր, իմ ժողովրդին։ Տեսնում եք, աշխարհում եք, որտեղ էլ գնամ, հայ ազգի պատիվը բարձր պայլով, հրավիրելով, բերելով, մեր ազգը լավ ազգ է, ուզում եմ օգտակար լինեմ։ Համար առաջին տեղն եք գնում զբաղեցնել, թե երկրի գաղվածը ժողովրդից որտեղն է լինի, ես ասեմ, այդպես ինչ որ չգիտեմ ես իմ ինչեր, այլ ես ուզում եմ, որ օգտակար լինեմ, իմ ժողովրդից է գաղված, ժողովրդը կվստահի, կհավատա, կտա, ես էլ այսքան ժամանակ թույլ տվեք, ես վերջացնեմ, չկա, որ իմ ժողովրդին մի բան ասած լինեմ, առաջ չլինեմ, ինչ որ ես կարամ անեմ, նա եմ ասում, ավելի քիչ եմ ասում, շատ եմ անում։ Փաշինյանի կառավարության հետ կոալիցիա։ Ուրեմն դա ես նորից եմ ասում, նախորդ ոչ մի բան չեմ ուզում ասեմ, իմ ուզածը, որ իմ երկիրը զարգանա, ժողովրդի վիճակը բարեկեցիկ դառնա, մեր խնդիրները կարգավորենք։ Ռազմական տեսանկյունից դիտելով լավ է, որ դուք կոալիցիա կազմեք կառավարության։ Ես նա ասեմ, որը լավ լինի, որը իմ ժողովրդը կուզի, իմ ժողովրդը որ ուզի, դուք այսքան ժամանակ տեսնեմ, ասեմ իմ ժողովրդը ոնց ցանկանում է, ես դա կողմնակից եմ, անձնական շատ չունեմ։ Եթե ժողովրդը ուզի սուր ընդդիմություն լինի, այո, իմ ժողովրդի ցավը տանեմ, ինչ ուզի, իմ ժողովրդը, ես ասում եմ այսօր, եթե ամեն մեկը ժողովրդի անունը օգտագործելով ինքը ուզում է ի հայտ գանք, հականության մեջ լինեն, ժողովրդի իր կյանքով գործով ապացե, ես ասում եմ, ես իմ ժողովրդի ցավը տանեմ, ժողովրդը կուզի, ժողովրդը չի ուզի, կարամ քաղաքականությամբ էլ չզբաղվեմ, ես ասեմ, դե նորից եմ ձեզ ասում, ես դանով չեմ ապրում։ Հասարակ մի բան ասեմ, Երևան քաղաքի քաղաքապետի ընտրության ժամանակ վերել էին մարդկանց, ամբողջ աշխարհին, ներդրողին, քաղաքապետերի, քաղաքական գործիչների, որ մարդիկ պատրաստ էին ամեն ինչը անելու, ասեցի, որ պետք է բնակելի շենքերի կառուցում լինի, ասել եմ, թե ոչ, որ անհրաժեշտ է, 27 տարի միջին խավը բնակարան չի ստացել, նայում ես, ամուսնացել երկու սենյակում, տղա, հարս, երեխա, ախպեր, քուր, բայց դրա համար թողում են, գնում են։ Դրա համար ես հայտարարեցի, որ Աբովյանում նախնական, երբ ես մինչև նոյեմբերի 10-ը արդեն հիմքերը կդնեն, եւ ասել եմ 65000 դրամով, 150 դոլարով 40000 քառակուսի մոտ 2000 ընտանի ոչ, Աբովյանում, Երևանում ով ախտել է, նրանք էլ թող կառուցեն։ Դրա համար այսօր ախորեցին, ինչու առաջացածին։ Ուրեմն գործարաններ իրենք բոլորն են սեփականատերեր են, ձեր ցավը տանեմ, եթե իրենք, ես նորից եմ նայեմ, իրենք այն երիտասարդներն են, որ ասում եմ ապագան մեր երիտասարդներին է, եթե իրենք ցանկանան ժողովրդը, իրենք ընտրողները իրենց կցանկանան, որ իրենց ձայն տան, ուրեմն այդ հարցով կմտածեմ։ Ծառուկյանը երկրիչապ, երկրորդ երկրիչապ գործ է կատարել, գոնե դուք այդ լրագրողները ձեր ցավը տանեմ, մի հատ մարդու կատարած գործը նայեք, ես էլի ցանկացած, օրինակ մեր երիտասարդը հալ անգամ ինձ հարց է տալի, պարոն Ծառուկյան, խորհրդանում որևիցե օրենք դրական օրենք ընդունել եք, թե ոչ, ես ասեմ, թե հարցրա մեր բոլոր պատգամավորներին, ցանկացած օրենք ընդունվելուց ասեմ, մենք քննարկում ենք, համաձայնություն տալիս եմ, թթի տակը մակարդակ, բայց իմ անունը գնա կառավարություն, հաստատեն կամ չհաստատեն, ես ցույց չեմ տալու, բայց ցանկացած օրենք, ցանկացած խնդիր խմբակցությամբ մենք քննարկում ենք, բոլորի հետ աշխատում ենք։ Դուք կլինեք ցուցակում, պարոն Ծառուկյան։ Եվ դուք եք գլխավորելու։ Դե բայց հիմա ձեր ցրտացավությունը, մտահոգությունը լինեմ, թե չլինեմ։ Վարչապետն ասել է, գործարանները ինչ ունեն անելու խորհրդանում, ուզում եմ։ Բայց վարչապետի ցավը տանեմ, վարչապետն ասել Ծառուկյանը սեփականատեր է, հերիքա մուտիլով կաներ անեք, արա։ Մեր ժողովուրդը 25 տարի չարչարվում է, հեղափոխությունով ուրախացել է, լինելով լավա, լինելու վարկը վաղեր, վարկերնա փակելու, երեխուն կրթություննա տալու, ամուսնացնելու, դուք էլ դրած ես իմ ասելով ձեր ցավը տանեմ։ Վերադառնանք քաղաքական թեմաներին, դուք եք գլխավորելու ձեր նորից ասեք, դուք եք գլխավորելու ձեր նախընտրական ցուցակը։ Այո, ես եմ գլխավորելու, ցուցակն էլ կազմելու եմ, դեռ մտածում եմ ոնց կազմեմ,
ոնց անեն, որ փոփոխություն էլ լինի, կուրտ վազ լինելու, ինչին է ուշադրություն դարձնել։ Ամեն ինչին էլ ուշադրություն եմ դարձել, կնայեմ, կտեսնեմ։ Սարգսյան իշխանության օրոք Բարգավաճ Հայաստանի թեև եղել է ընդդիմություն, բայց կողմ է քվեարկել նախաձեռնությունները եւ աջակցել է ՀԿ-ին, մասնավորապես համանահդրական օրենքներին, որոնք պարզ մեծամասնությամբ ընդունվել են, պարզ մեծամասնությամբ հնարավոր չեն ընդունել։ Այս նորի խորհուրդը համանահդրական օրենք։ Դե մասնավորապես կողմ է քվեարկել վարչապետի ընտրությանն է կողմ եղել։ Ո՞վ է, ես վարչապետի ընտրությանը կողմ եմ եղել։ Դուք անձամբ չեք ձեր խմբակցությունը։ Խմբակցությունը ազատ եմ թողել, քո ցավը տանեմ, ասեմ ով ցանկ։ Նախագահի ընտրությանն է կողմ քվեարկել։ Բայց ես քեզ ինչ որ ասում եմ։ Բայց ասենք ընդդիմադիր ելքը կտրականապես դեմ է եղել։ Հիմա դուք այլ ընտրանք եղել եք թե չէ։ Ես նորից եմ ասում, հիմնական խնդիրը դուք պետք է ուշադիր նայեք, նորից հարցերը տա։ Ես ասում եմ, իմ արածի համար ասա ես պատասխան տամ։ Եթե Ծառուկյանը 15 թվականին որ դեմ էր, սաղ կողմ է, ինչ է, ու դրանով տեսակ ինչ եղավ, ճիշտ է թե ոչ, հա՞։ Բացեմ ցավը։ Ներում եք բարել եք։ Ինչ։ Հետո փոխեցի համանահդրական փոփոխություն։ Ո՞վ փոխեց։ Դե Բարգավաճ Հայաստան։ Բայց ես ի՞նչ կապունեմ, եթե ես հանձնել եմ, դուրս եմ եկել։ Դա էլ ես ինձ մեղադրում, որ ես նախագահն էլ չեմ եղել, կամ գուզակցան այդ կապ չեմ ունեցել, որ չեմ եկել, չեմ հանդիպել, ասեք։ Ձեզ համար ես միևնույնը կմասնակցեք ընտրություններին փոփոխված թե հին ընտրական օրենսգրքով։ Ուրեմն նորից եմ ասում, իմ համար միևնույնն է։ Հիմնական խնդիրը, որ այսօր ասենք, թե այդ խնդիրը այսօր ներկայացել են, դա ժողովուրդն է ուզում, ես իմ համար նայելա լավ, նայելա լավ, բայց ամենակարևորը, որ նորից չխառնեն, Ծառուկյանի քարը շատ ծանր է։ Համապատասխան էլի պետք է ասեն Ծառուկյանը, այն օրը, որ ես եկե հասել էի այստեղ, ինչ որ մի ձայն ասեին պակասում, ես եկա ասեցի, եթե մի ձայնա, ես ներս եմ մտնում։ Ինչ։ Բայց քեզով ասեմ, որ սպորտիվ գոյով է եկել։ Ո՞վ է դա։ Դու ի՞նչ թիմ ես դու։ Հա։ Բաչիկ ջան, դու ձեզու ձեզ գրում եք, ձեզու ձեզ խոսում։ Լավ, յուր չարժե չունեք, ես գնացի։ Վարչապետը խոսում է բարիկատների ապամոնդաշման մասին եւ հանրապետական որոշ դեմքեր իրենց ցուցակումն ու դեր են գտել պաշտոններ են ստացել։ Հնարավոր է, որ դուք էլ միանակայտ ապամոնդաշման ու ԲՀԿ-ի ցուցակում տեսնեք որակյալ հանրապետական։ Ուրեմն իմ ամենասիրելի լրագրողին ասեմ, որ դու ուշադիր լինես, դուք տեսնում եք, որ ես ամբողջ թիմով պարոն Փաշինյանի կողքին եմ, իմ նրանց սահմանում ամեն ինչ անում ենք, որ այդ հեղափոխությունը, որը ժողովրդը ուրախությամբ արել է, այսօր այդ ուրախությունը ժպիտը հարատև լինի, ոչ թե կար ժամանակում արեցին եւ իրանց ամեն ինչով իմ թիմը աջակցում է պարոն Փաշինյանին, պարոն Փաշինյանի թիմին, այդ ծանրության տակ մտել է, մենք էլ ուզում ենք աջակցենք, որ ժողովրդի սպասելիքը իրականացվի։ Իսկ տնտեսությամբ ինչպես է դինահատում, որպես սեփականատեր, խոշոր սեփականատեր, այսօր ինչ որ դրական փոփոխություններ տեսնում եք, թե դրական փոփոխություններ ուզում են կատարեն, բայց այսօր դուք ամենակարևորը ինչ որ ասում եք, այսօր նայեք ձեր առօրյային, ձեր ապրելակերպին, ձեր կարգավիճակին եւ ժողովրդի, եթե դուք նկատում եք, ես նկատում եմ։ Գագիկ Ծառուկյանն անդրադարձավ նաեւ այլ ներքաղաքական հարցերի, ընդգծելով, որ օրենքի եւ օրինականության առջեւ բոլորն են հավասար։ Հովիկ Աբրամյանի համար բարեխոս Մեսիկոլ Փաշինյանի մոտ նշվում է, որ Հովիկ Աբրամյանի ազատ արձակելու գործում նաեւ ձեր ներդրումն է։ Ուրեմն ասեմ, ոչ մի ներդրում դա չի եղել, որ այսօր հիմնական հարցը օրենքի օրինականության առաջ բոլորն են պարտավոր, բոլորը։ Հիմնական ով է Արգամիչին, որ ասենք թե Ջոնի Արգամիչին ձերբակալել էին զենքերի համար, ու ասում էին դա մարտի 1-ի զենքերն է, ստուգել են մարտի 1-ի հետ կապ չունի, մերը կրվող երկերաղ է, դա 15 տարի նա թաքցրած զենքերն է եղել, որը ճշտել են, այդպեսի բան չկա, դրա համար էլ բաց են թողել։ Բայց նորմալ է, որ 15 տարի տենց զենք են թաքցնում, օրինակ դուք զենք ունեք թաքցրած։ Աչիկ ջան, ուրեմն որ դու իմանաս կրվող երկրում, որ վաղը պատերազմ լինի, քո ծնողներն են գնալու։ Դա առաջի գծում չեն եղել, էլ։ Բայց ով է եղել, չի եղել, ուրեմն համապատասխան զինելա, ուղարկելա, գնացել են այդ չածկածը օթից հաղթեցիք դու։ Մեր զինված չեն։ Այսպես էդ որ գնում են մեր հայրենիքի պաշտպաններ, դա կարիքը չկա։ Դա ցարգանի չու։ Չկա դա կարիք։ Հովիկ Աբրամյանը երբ է պաշտպանել։ Ուրեմն ես ուզում եմ ձեզ ասել, ո՞նց երբ է պաշտպանել։ Հովիկ Աբրամյանին գնա հարցը, ինքը կասի, ո՞նց է պաշտպանել, ի՞նչ է պաշտպանելը, մենակ զենք վեգալել կանել չի, կանգնածին հարկավորակերակրել, պահել, զինել, ամեն ինչ ուշադրություն դարձնել։ Դուք ունեք զենք։ Ուրեմն ես ունեմ զենք, օրինական 75 հատ գրանցված զենքեր ունեմ, 9 հատ էլ նագրատնոյ զենքեր ունեմ, զենք շատ սիրում եմ, ի՞նչ։ Ինչ
Զինք եմ սիրում, Աստիկ ջան, դու ջուտակ ես սիրում, ես զենք եմ սիրում։ Բայց զենքը մի օր կրակում է, պարոն Սարգսյան, զենքը մի օր կրակում է։ Ինչները զինված են եղելու, դեմ էին զինվել այդքան։ Ինչ զենք, Աստիկ ջան, դրանք հատուկ գրանցած զենքեր են, որը ես դեմ են զինվել։ Ոչ մի բան, դա զինվել է, մենք մեր համար որ զենքը ես սիրում եմ, որսի եմ գնում, կրակում եմ, տղամարդը պետք կրակի, դու կարել ես մի հատ գնաս իր օրենքները տիրապետես, կարտաս քեզ կներկայացնեն Սարգսյանի զենքերը, որը բոլորը օրինական, գրանցված, ստուգված, որ ցանկացած պայել կարամ դա օգտագործել մի երկրի պաշտպանության համար։ Իսկ կարաք հանձնեք։ Իհարկե, ձեզ պետք է հանձնել։ Նախաձեռնություն արեք հանձնել։ Ո՞ւմ հանձնել։ Ո՞ւմ հանձնել։ Իշխանություններին, պետությանը։ Հաճիկ ջան, բանակին այնքան եմ օգնել, այնքան եմ տվել, անկապ բարձր խնդրում եմ չտակ, նորից եմ ասում, մարդը մի քիչ բարի կլինի, տեսքիդ նայում եմ, գեղեցիկ աղջիկ ես, բայց ուզում ես ինչ-որ մի բան ասես Ծառուկյանին, հունից չես կարա հանես, և Ծառուկյանը, ոնց ես ձեզ ասեմ, չեմ ուզում շարունակել։ Արոն Հայրապետյան, Հովհաննես Քյուրքչյան, Ալեքսանդր Կիրոյան, Էպիկենտրոն։